2024 թվականին այստեղ բարձրաձայնեցի վարորդական վկայականների քննությունների հերթերի խնդիրը եւ ներկայացրեցի լուծումներ։ Առաջարկներից մեկը շատ պարզ էր։ Քննություններից կտրվող քաղաքացիներին տալ հնարավորություն կրկին տուրք վճարելով վերահանձնել քննությունը առանց ամիսներ սպասելու։ Ներքին գործերի նախարարությունը ընդունեց առաջարկը։ Կատարեցինք փոփոխություններ։ Տիկին նախարար, անչափ շնորհակալ եմ։ Արդյունքները Ընդամենը 6 ամսում արտահերթ քննություններից օգտվել է 11000 քաղաքացի 16000 անգամ եւ պետական բյուջե մուտքագրվել լրացուցիչ կես միլիարդ դրամ։ Այսպիսով շահել են բոլորը։ Քաղաքացիները ժամանակ են խնայել, պետությունը ստացել է լրացուցիչ եկամուտ։ Հիմա ներկայացնեմ մեկ այլ խնդիր։ Քննություններ անցկացնող աշխատակիցները ստանում են 117-ից 227000 դրամ աշխատավարձ եւ աշխատում են ծանր գրաֆիկով։ Սրա հետևանքով ունենք կադրերի արտահոսք եւ սպասարկման որակի խնդիր։ Իմ համոզմամբ քաղաքացին պետք է պետության կողմից սպասարկվի նույն մակարդակով, ինչպես հաճախորդները մասնավոր բիզնեսում, արագ, սիրալիր եւ ժպիտով։ Բայց դա անհնար է ցածր աշխատավարձերով։ Ուստի առաջարկում եմ իմ նախաձեռնության արդյունքում գոյացող տարեկան լրացուցիչ 1 միլիարդ դրամի կեսը ուղղել այս համակարգի 218 աշխատակիցների աշխատավարձերի բարձրացմանը։ Մյուս կես միլիարդը արձագանքի ընթացքում կասեմ ինչ եմ առաջարկում անել։ Սա թույլ կտա միաժամանակ լուծել երկու խնդիր՝ բարձրացնել ծառայության որակը եւ պահել պրոֆեսիոնալ կադրերին համակարգում։ Հարցս ներքին գործերի նախարարին. պատրաստ եք քննարկել այս մոտեցումը եւ գնալ այս ճանապարհով։ Հարցին կպատասխանի ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը։ Ես մեր ուսանողներին առաջարկում եմ, որ այդտեղ բոլորով չնստեք, մի մասը կարող եք տեղափոխվել այս մի օթյակ։ Այո։ Խնդրեմ տիկին նախարար։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, նախ արձանագրման համար, որ իրականում օրենսդրական նախաձեռնությունը ազգային ժողովի հետ ընդունել ենք եւ իրականում մեծ թիվ են կազմում են քաղաքացիները, ովքեր օգտվում են արտահերթ սպասարկման հնարավորությունից։ Ինչ վերաբերում է աշխատավարձերին, նախ առաջին ուզում եմ շեշտել, որ թե այս դահլիճում, թե նաև կառավարության շրջանակներում անընդհատ քննարկում ենք եւ վերահաստատում ենք մեր մոտեցումը, որ չի կարելի եւ չպիտի լինի այնպիսի մի մոտեցում, որ որևէ կառույցի կողմից գեներացված որևէ միջոցը նպատակային կոնկրետ տվյալ կառույցի համար ծառայի, սա ընդհանուր պետական բյուջե է եւ յուրաքանչյուր տարվա կտրվածքով պետությունը ինքն է որոշում, թե կուտակված միջոցները ինչ ուղղությամբ եւ որ ռեֆորմներին որպես առաջնահերթություն պիտի ուղղվի եւ սպասարկի այդ առաջնահերթությունը, բայց սա բնականաբար չի նշանակում, որ մենք բաց ենք թողնում հարցը եւ չենք անդրադառնում հաշվառման քննական ստորաբաժանումների աշխատակիցների աշխատավարձային քաղաքականությանը։ Այո, ճիշտ եք նշում, որ աշխատավարձային որոշակի խնդիրներ կան, որովհետեւ հանրային ծառայությունների համապատասխան որակ ապահովելու տեսանկյունից մենք պիտի ունենանք նաև նմանատիպ որակավորում ունեցող աշխատակիցներ, որը ենթադրում է նաև ֆինանսական միջոցների ներգրավում, բայց այս տարվա կտրվածքով, ավելի ճիշտ 2025 թվականի կտրվածքով որոշակի փոփոխություններ արդեն իսկ իրականացվել են, հաստիկային փոփոխություններ նկատի ունեն մակարդակների տրամաբանության մեջ եւ որոշակի բարձրացում ենք ունեցել նաև այս առումով։ Նշեմ, որ առաջիկայում գործարկելու ենք նոր մոդել պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում եւ դրա շրջանակներում հենց կանդրադառնանք աշխատավարձային քաղաքականությանը, որովհետեւ այս պայծրության բավական մեծ թիվ են կազմում այն աշխատակիցները, որոնք ամբողջովին ներգրաված են այս process-ում։ Պետություն մասնավոր հատված գործընկերության շրջանակներում կկարողանանք ֆինանսական հոսք ուղղել նաեւ ծառայողների աշխատավարձի, այսպես ասեմ, բարձրացմանը։ Շնորհակալ եմ տիկին Սարգսյան։ Խոսել ենք միասին, ես ողջունում եմ ձեր նախաձեռնությունը, որ մասնավորին պետք է նաև արտապատվիրակենք, բայց դա ամիսներ, եթե չասեմ, կարող է տարիներ տևի, բայց մենք ունենք այսօր սպասարկման խնդիր, եւս մեկ խնդիր նշեմ։ Այսօր մի շարք մարզերում, Արմավիրում, Սյունիքում, Վայոց ձորում, Լոռիում, Արագածոտնիում եւ Տավուշում գործնական քննությունների համար ունենք ընդամենը մեկական մեքենա։ Քաղաքացիները ստիպված են լրացուցիչ գումար վճարել եւ մասնավոր մեքենաներ վարձակալել քննություններ հանձնելու համար։ Սա անընդունելի է ըստ իս։ Իմ նախաձեռնության արդյունքում գոյացող 1 միլիարդի մյուս կեսով առաջարկում եմ ձեռք բերել մեքենաներ եւ համալրել մարզերի մեքենաները։ Եթե միջինում 10 միլիոն դրամով մեքենա ձեռք բերենք, մարզերը կունենան համալրում 5-ական մեքենաների չափով։ Սրա արդյունքում կնվազեն հերթերը,
քաղաքացիները ստիպված չեն լինի ավել գումար ծախսել մեքենաներ վարձակալելու համար եւ նաեւ կբարձրանա ծառայությունների որակը։ Ես գիտեմ, որ միայն ներքին գործերի նախարարության տիրույթում չէ սա, կառավարության տիրույթում է թե ինչպես կբաշխվի այս ոլորտից գոյացող եկամուտները եւ առօրից օգտվելով ուզում եմ նաեւ դիմեմ Ավարտեք, ժամանակը սպառվել է։ 10 վայրկյան դիմում եմ նաեւ վարչապետին եւ խնդրում, որպեսզի այս լրացուցիչ գոյացող գումարները, որոնք գոյանում են այս վճարներից, ուղենք ոլորտի զարգացմանը։ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, կարծում եմ վստահ եք, որ ոլորտային բոլոր փոփոխությունները նաև վարչապետի ներգրավմամբ տարբեր քննարկումների շրջանակներում մենք դիտարկում ենք եւ ես պատահական չնշեցի, որ մենք չպիտի կապակցենք ոլորտային փոփոխությունները եւ այն գումարները, որոնք կոնկրետ նախարարության գործունեության արդյունքում մենք կարողանում ենք կուտակել, նույն տրանսպորտային միջոցների հետ կապված հարցը եւս մեր թիրախում է, այս պայմանությամբ նախարարության կողմից հայտարարված է պայմանով գնման ձևաչափով մրցույթ, որպեսզի կարողանանք տրանսպորտային միջոցներ ձեռք բերել հենց հաշվառման քննական ստորաբաժանումների համար։ Անցած տարվա կտրվածքով հասցրել ենք մինչև 10-ին հասնող տրանսպորտային միջոցներ հատկացնել հենց հաշվառման քննական ստորաբաժանումներուն, որպեսզի կարողանանք ավելի մեծ ծավալ սպասարկել։ Ես ինչու եմ անդրադառնում պետություն մասնավոր գործընկերության մոդելին, որովհետև մենք հիմա անընդհատ մեծ ներդրումներ կատարելով մեզ ավելի ենք հեռացնում այդ մոդելի կիրառումից, եւ սա է պատճառը, որ մենք ուզում ենք օր առաջ մտնենք process եւ կարողանանք նոր մոդելը բերել, եւ դա էլ սարերի յետևում չի, այս տարվա կտրվածքով հստակ պլան ունենք, որ գնանք իմպլեմենտացիայի ճանապարհով, բայց համաձայն եմ ձեզ հետ ընթացիկ բոլոր հարցերը պիտի հասցեագրվեն եւ մենք այո միջնաժամկետ, նաև կարճաժամկետ այդ ներարկումները պիտի անենք process-ում, մինչև կգանք նոր մոդելի փոխակերպմանը։ Շնորհակալություն։